Երբեք չեն կարող Նիկոլ Փաշինյանին հեռացնել, որտեւ այս պահին էլ նույնիսկ Նիկոլ Փաշինյանից հիասթափված մարդիկ վերջի պահին ձայն են տալու Նիկոլ Փաշինյանին։ Եվ հետո ինքը, իր այդ տհաս եղբոր տղան, իր շուրջը հավաքված այդ հանցագործները, այդ թափթփուկները, ամբողջ ժողովուրդը դրանց ճանաչում է։ Իրենք անում են ամեն ինչ, որ հերթ նախ պիտի ձերբակալեն եղբոր այն տհաս տղային էլ պիտի ձերբակալեն, նա ամենամեծ հանցագործներից մեկն է։ Երկրորդն էլ հերթով, հերթով, հերթով կարգով դրանք իրենց տեղերը կգտնեն ու այլևս այս շարժումը կվերանա ու իրենք երբեք չեն կարողանա որևէ բան անել։ Իրենք այնքան տհաս են, որ չեն հասկանում, որ ժողովուրդը իրենց շատ լավ ճանաչում է ու ինքը իբր բարերար էր, ժողովրդի ամբողջ տեխնիկաները այրեց, մարդկանց խավարի մեջ ժամերով պահեց, թալանեց, գռփեց, չռփեց, բարերարի անուն հանած, բոլորը ճանաչում են իրեն։ Մի խոսքով բոլորը ճանաչում են իրենք, ոչ մի հնարավորություն, ոչ մի շանս չունեն որևէ բանի հասնել։